Ողջույն արգելի գործընկերներ, սկսում են Գեղեշե Մելիքյանի հետ խաղային մամուլի ասուլիսը Շերիֆի հետ խաղից, հետո պարոն Մելիքյան նախ խաղի մասին, հետո արդեն կլինեն հարցեր։ Բարև ձեզ, խաղի մասին կասեմ, որ հակառակ օրդը ուժեղ է, մենք ճանաչում ենք ինչ թիմի հետ գործ ունենք, Շերիֆը լավ խաղացողներով համալրված թիմ է, բայց մենք կարողացանք ինչ-որ մի տեղ փակել իրենց ուժեղ կողմերը, բայց տխուր եմ, որ չկարողացանք օգտագործել իրենց թույլ կողմերը։ Այս թիմով մենք ստանում ենք մաքսիմում, ինչ կարողանում ենք, խաղացույց է տալի, որ ամեն ինչ չի, որ թիմային աշխատանքով կարելի է հասնել հաջողության, անհատական առջևում տեղիք են պետք հարց լուծող, որը մեկը մեկի դեմ կարողանան հարց լուծեն անհատական տեխնիկայի հաշվին։ Առաջ խաղակեցին ստացվավ մեր պրեսինգները, լավ ճնշում էին գործադրում, մի քանի դրվակում լավ հակագրողն էր պրեսինգից հետո ստացվեց, քանակության առավելություն ունենք, բայց որակը կաղում է, հարց չենք կարում, առջևում լուծենք։ Շատ դժգոհ եմ ուղղակի փոխադրման դուրս եկած ֆուտբոլիստից, անունը չեմ ուզում տամ, դրա համար եմ շատ եմ ներվայնացած, Հովհաննես Հարությունյանին լավ հանդես եկավ, ուղղակի հոգնեց, Շիրակի հետ էլ հանդես եկե, ես ասեցի մեջտեղ ավելի թարմացնեմ, որտեղ մենք պրոբլեմ տեսա, փոխանող ֆուտբոլիստը ընդհանրապես չոգնեց մեր թիմին, որը ես կվերլուծեմ ու մեծ պատիժ եմ անելու դրա համար։ Այդքան է, եթե հարցեր կա, խնդրեմ։ Արման Զաքարյան, Վիվառո Մեդիա, պարոն Մելիքյան, ինչպես երեկ կայացած նախախաղային ասուլիսի ժամանակ նշեցիք, Շերիֆը խաղային որակներով շատ նման է Կլյուժին, ինչպես Կլյուժի հետ, այնպես էլ այստեղ դիմակայության առաջին խաղում գրանցվեց գոլազուրկ ոչ ոքի, այնուամենայնիվ վստահ եմ դուք էլ գոհ եք արդյունքից, ինչը այսօր չվերիքեց Փյունիկին։ Ես երևի հետի դրա մասին էի խոսում, որ երրորդ զոնա եմ, վերջավորությունը, մեր մոտ դա որակ հետ կապված է, որը որ մենք այսօր ամենասուլիսին չեմ ասելու, որ մենք ունենք այդ պրոբլեմը, սա մեր ակումբն է, սա մեր թիմն է, ես սիրում եմ շատ ու մենք նվիրված աշխատում ենք, ամեն անգամ չեմ շեշտելու դա, բայց ես նոր հանդերձանում ասեցի, որ մենք Կլյուժի խաղը տունը չհաղթեցինք, Դուդելանժին չհաղթեցինք, բայց երկու թիմերին անցել ենք, մենք հասկացանք ու մեր գործ ունենք և շանս ունենք գնանք ընդեղ և վերցնենք մեր արդյունքը, պետք է լավ պատրաստվել, լավ վերլուծել։ Պարոն Մելիքյան, առաջին խաղակեսում թիմը կարծես ավելի լավ տեսք ուներ, ավելի շատ էր լինում գնդակով, երկրորդում մի փոքր առավելությունը անցավ մրցակցի կողմը, դուք զիջեցիք գնդակը, թե մրցակիցը պարտադրեց իր խաղը։ Նայեք, ես ահա Երևանի խաղը, Շիրակի խաղը, ուզենք թե չուզենք, մեզի մի քիչ բալանսից կորցնում է, մենք չենք կարողանում ճիշտ ցիկլներ անենք, կարճա տարբեր գրուպաներով, դրա համար ինձ թվում է մի քիչ հոգնածություն է ասեց երկրորդ խաղակեսին, չկար այդ ձև տակտիկական առաջադրանք, որ խաղանք երկրորդ համարով, հետո ձեզ ասեմ, մեր տակտիկան շատ էներգիա զատրատնի էր, ծախսը շատ էր էներգիայի առաջ խաղակեսին, որը որ մենք պետք է պատժեինք, մետ պրեսինգները աշխատեց, հետո գոլ խփենք, ուրիշ խաղ կգնա, գոլը չենք խփում, մենք չենք կարա 90 րոպե աշխատենք պրեսինգով, ինչ-որ մի տեղ գնաց հոգնածություն, եղանակը շոք է ու չես կարի եղանակի 90 րոպե ճնշում գործադրել։ Այդքան է երևի։ Մի հարց է, եթե կարելի է, Գայիչը վնասված կտացավ առաջին խաղակեսում, արդյոք որքանով է լուրջ, առաջին անգամ տեսան կարելի ասել լիարժեք պաշտպանություն վերջին խաղերում և վերջին փոխարինումը չստացեց, այնպես ստացեց, որ չմնաց, հնարավոր չէր արդյոք, որպեսզի նա մինչև առաջին խաղակեսի վերջը շարունակեր։ Ինքը մեր համար անհաջող ստացվեց, Գայիչը ինքը ուզեց փոխարինվել, մեկ, մեր Լուկան երկու համարը ինքն էլ ուժ արդեն ինչ-որ
ուզեց փոխադրվել, երկու անաջող վնասվածներ, որը որ ինձ էլ խանգարեց տակտիկական փոփոխություններ, չնախատեսված փոխադրումներ արեցինք, դամանդեղ էլ մի քիչ երկրորդ խաղակեսին միշտ մենք աշխատում ենք փոխադրումներով խաղ փոխել, չնախատեսված զամենաները մի քիչ մեզ խանգարեցին. Վերջում է վնասված, բայց արդեն չունեինք մարդ, որտև... Իսկ Մենսալեոնը արդյոք ինչ խաղի մեջ, Մենսալեոյի ադապտացիան ինչպես է ընթանում, արդյոք նրան կտեսնենք խաղադաշտում? Դե հիմա առաջնությանը մենք իրան օգտագործում ենք, ադապտացիան դժվար է ստացվում, որովհետև մենք ավելի թիմային սիստեմնի աշխատանք ունենք, ինքը ավելի շատ անհատական ֆուտբոլիստ է, ուզում ենք մտցնենք մեր սիստեմի մեջ, առայժմ ուշ է ինքը մտնում այդ ադապտացիայի մեջ, հույսով ենք հիմա Վանի խաղը նորից մեկնակային կազմում կլինի, հույս ունեմ, որ կհասկանա ինչ ֆուտբոլ ենք ուզում, ու մեր առաջադրանքները կկատարի, առայժմ եթե չի կատարում, ինքը չի խաղա ամենակարևոր խաղերին։ Պարոն Մելիքյան, դուք նշում եք, որ առջևի գծում ֆուտբոլիստներն հարկավոր, եթե տեղեկությունը ճիշտ է, Փյունիկում նորեկ է լինելու եւ այդ խաղացողը հենակետային կիսապաշտպան է, այսինքն դուք խաղադաշտի կենտրոնում եք խնդիր տեսնում, առաջնային նպատակ էր ձեզ համար կենտրոնական կիսապաշտպան ձեռքբերելը, թե ուղղակի ինչ-ինչ պատճառներով չի ստացում հարձակվող ձեռքբերելը։ Նայեք, մենք ունենք հենակետային հարց լուծելու, ունենք հարձակվող, ունենք վինգեր, եզային հարձակվողի կարիք, որը որ պատահում է լավ որակի ֆուտբոլիստ, մենք մի անգամից վերցնում ենք, չկա առաջնահերթ, ունենք մի քանի պոզիցիաներում պրոբլեմ, որը որ հայտնվում է լավ ֆուտբոլիստ, մենք վերցնում ենք, մենք հրավիրել ենք ֆուտբոլիստ, որին ես լավ եմ ճանաչում Ուկրաինայից, առայժմ դժվարանում ենք հարձակման գծում լավ որակով ֆուտբոլիստներ գտնել, բերել, օգնել, բակա այդ սենց պրոբլեմի առաջ ենք։ Գոհեք ֆուտբոլիստի որակներից օգուտ կտա Փյունիկին, ինչ կասեք իր որակների մասին, նորեկի մասին։ Նորեկի մասին հուսով եմ օգուտ կտա, որովհետև տեսակեսով Հովհաննես Հարությունյանը հոգնեց, դուրս եկավ, ով մտավ, չարդարացրեց, ուրեմն ես ընդեղ պետք է ունենամ խաղացող, որ ռատացիա կարողանամ անել։ Պարոն Մելիքյան, խոսեցիք հարձակման գծում խնդրի մասին, բայց մենք նաև հիշում ենք, որ առաջնության ընթացքում նախորդ մրցաշրջանում Փյունիկը շատ-շատ գոլեր էր խփում ստանդարտ իրավիճակներից, իսկ հիմա Կլուժի դեմ պատասխան խաղից հետո կարծես այդ առումով էլ չի ստացվում, ի՞նչն է խնդիրը, որ ստանդարտներով էլ չի ստացվում գոլեր խփել։ Մենք ստանդարտները ստացվել են մեր առաջնությունում, ուղղակի Կլուժում ստացվեց ստանդարտից գոլ խփելը, որովհետև մենք Եվրոպայ ենք մասնակցում, ավելի լուրջ, ավելի պատրաստված, ավելի ոդակով ֆուտբոլիստներ են, պաշտպանությունը, դրա համար չեն կարողանում առավելություն ունենանք, որովհետև հակառակորդները լուրջ են, մենք չեն կարող այն արդյունքները, որ ունենք Հայաստանի առաջնությունում, ունենանք Եվրոպայում, շատ դժվար է մեր համար, մենք այսօր ես մտածում եմ, որ մենք ստանում ենք մաքսիմում մեր հնարավորությունները, ինչ ունենք մեր ձեռում, մեր ինստրումենտներով, ինչքան կարողանում ենք, խաղում ենք։ Մի հարց էլ, այսօր եթե դարպասապահներին, երեք դարպասապահներին չհաշվենք, հայտացուցակում 4 հայ ֆուտբոլիստ կար, դրան գումարում ենք նաև 3 խաղացողի, ովքեր հայտավորված Նաջարյանը, Դավիթյանը եւ Օզբիլիսը։ Առաջնությունում գիտենք, որ լիմիտ կա եւ այս առումով արդյոք քանակի խնդիր դուք չեք ունենա, որովհետեւ վնասվածքներ են լինում եւ այլն խնդիրներ, եւ այդ համատեքստում արդյոք դիտարկել եք ԲԿՄ-ից Գրանիկ Պետրոսյանին վերադարձնելու տարբերակը, որ առաջնությունում գուցե որոշակի խաղաժամանակ ստանար։ Ես հրավիրել եմ Գրանիկին, գնում է բանակցություն, առենդայով ինքը տեղափոխվել է ԲԿՄ-ը, հիմա ես ցանկություն ունեմ ետ վերադարձնելու, մնացածը արդեն կլուբի հարցն է, որ
Federației ET, BKM-ը, չգիտեմ, այնտեղ արդեն աշխատանք է տալվում, ես ցանկություն ունեմ վերադարձնելու կլինիկին. Պարոն Մելիքյան, միգուցե անիմաստ է խոսել այլևս մրցավարությունից, չգիտեմ կան մարզիչներ, որոնք չեն էլ սիրում խոսել մրցավարությունից, երկու դրվակ եղավ, ամենայն դեպս իմ աչքով ես եմ հեկտաբանում, Դաշյանը չխախտեց կանոնները և ձեռքով խաղ կար Ռադեսկի հետ ֆուտբոլիստի Պայտասիլվա գործողություններում ձեռքով խաղ կար։ Սուլիչից հետո դուք չխոսեցիք մրցավարի հետ, բայց որովից է քննարկում եղել է ամեն դեպքում, թե ոչ։ Ես սիրում եմ մրցավարությունից խոսալ, ես այդ մարզիչներից եմ, ուղղակի հիմա ինչ կարող եմ ասել, այն խաղին, որ վառ կա, մեր օգտին չաշխատեց, այս խաղին, որ պիտի մեր օգտին աշխատը, վառ չկա, մի քիչ էլ պիտի բախնեց բերի, վառը գոնե մի անգամ մեր համար, մի անգամ վառ տեսանք, զարմացանք, օգուտ մեզ չաշխատեց, հիմա սպասենք մի հատ վառ լինի, որ մի օգուտ մեզ աշխատի. Այո, այնտեղ պենալ էր, այնտեղ էլ Դաշյանը խախտում չէր արել, ինչ կարամ ասեմ ես, որակյալ իրանց իսպանացի մրցավարներն են, պրոսե անիմաստ պետք է հիմա խոսամ իրանց հետ, ինչ խոսամ, հիմա մի բան է խոսամ Կրասնիկ տան, պետք է ասեն ես հեմացանալի մարդ եմ, դրա համար ավելի լավ թողեմ, ես Հայաստանի առաջնությունը մի քիչ հասկանում եմ դատավորությունից, Եվրոպայում չեմ հասկանում։ Ուրիշ, կա հարցեր, հոգնած եմ, եթե շնորհակալություն, մերսի, ստեցին ձեզ։